երբ որ պարոն Եղնուկյանը ասում է տերակտ եւ այլն, բնականաբար որևէ փաստ չկա։ Սա ենթադրություն է որոշ ուժերի, որոշ մարդկանց, հասարակության մի մասի, եւ այս ենթադրությունը չգիտես ինչի գալիս են ամրապնդելու հենց նրանք, ում ուղված է այդ սլաքը հասարակության տարբեր շերտերում։ Եվ հետաքրքիր է, որ իրենք իրենց հայտարարության մեջ են ասում, որ մեդիա հարթակում եւ այլն եւ այլն։ Բայց սա հարց է։ Հիմա այն ամեն ինչ որ կապված էր Սուրմալուի հետ, այդ ամբողջ մթնոլորտը, դա իրոք ահաբեկելու, սարսափեցնելու տպավորություն էր թողնում, որ այդ ամբողջը հենց արված էր դրա համար, նաև դեպքի հետ կապված։ Այսինքն, այստեղ պիտի հասկանանք, որ որևէ արտառոց բան չի ասվել եւ չի ասվում, որևէ արտակարգ բան չի ասվել եւ չի ասվում, բայց իրենք թիրախավորում են հենց մեզ։ Եվ իրենք, դա ընդ որում նկատի ունեցեք, որ Սպուտնիկը պետական գործակալություն է, եւ որևէ տող, որևէ նախադասություն, որևէ պարբերություն այդտեղ չի կարող հայտնվել առանց հատուկ հրահանգի, այսինքն նոտան ուղարկում են առավել մեղմ տարբերակով, Սպուտնիկը դա մեկնաբանած արդեն, բացած իրենց թիրախով ուղարկում է։ Ինչ ասես այդ մարդկանց արդեն։ Բաժանորդագրվեք Arm Daily լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։